այն, որ գնդապետ Գրիգորի Սահակյանի հրամանատարությամբ գործող հրետանային բրիգադը լավագույններից մեկն է, ոչ միայն պաշտպանության բանակում, այլև հանրապետության ողջ զինված ուժերում գիտեին ապրիլյան ռազմագործողություններից հետո։ Սակայն հունվարին տեղի ունեցած պաշտպանության բանակի ամփոփիչ ռազմական խորհրդի նիստում բրիգադի ձեռքբերումները ամրագրվեցին ամենաբարձր մակարդակով։ Զորամասը, որն ի դեպ առաջին անգամ չէ արժանանում նման բարձր գնահատականի, տարիներ շարունակ կարողանում է կայուն աճ ապահովել զորքերի կենսագործունեության բոլոր ուղղություններով, և սա շնորհիվ այն հանգամանքի, որ հրամանատարության համար չկան կարևոր ու երկրորդական հարցեր, և այստեղ ծառայող յուրաքանչյուր զինծառայող իր պարտականությունները կատարում է կոլեկտիվ ու անհատական պատասխանատվության զգացումով։ Ամենակարևոր սկզբունքը և կարևոր հաղթանակը տամր մարտական խնդիրների կատարելն է, որի շնորհիվ բարձրացել է մնաց մյուս բոլոր, ասենք, առարկայական գնահատականները։ Մեր ցանկացած խնդրի կատարման շրջանակում ամենագլխավերը կանգնած մարտական պատրաստականության հարցերը, որը պետք է մշտապես բարձր լինի։ Եվ իհարկե տարին սկսվել է ոնց որ մյուս տարիների սովորական մարտական պատրաստականության պարապմունքներով մարտական խնդիրների ճշտմամբ, ինչպես նաև սաղ կերպով անցել եք մարտական պատրաստության առարկայական ուսուցման հարցերի ազնակազմի շրջանակում իհարկե։ Եվ կարծես ամեն ինչի իրան հերթականությամբ ասենք գնում էր, և անսպասելի ձևի մզետի մի քիչ ասենք սկսվեց ապրիլյան մարտական գործողություն, որտեղ դեռ հələм որոշակի հարցեր ունենք, ասենք ազնակազմի հետ պատրաստության հարցերում բանում, բայց դե բոլոր հարցերը, որ մենք մեզ համար մտածում ենք, որ պետք է դեռ հələм նախապատրաստենք, մեր ձորքը ցույց տվա, որ պատրաստեն, և պատրաստեն ոչ թե վատ, այլ պատրաստեն բավականին լավ աստիճանի վրա։ Զորամասի դիվիզիոններից մեկը, մարտական պատրաստության բնագավառը, զորքերի ծառայությունը և մի շարք այլ ծառայություններ ու ստորաբաժանումներ նույնպես գտնվում են լավագույնների շարքում։ Այստեղ այլ կերպ չլել կարող լինել, քանի որ բրիգադի փառավոր մարտական անցյալն ու խաղաղ բանակաշինության ընթացքում արձանագրված ձեռքբերումները միշտ ավելի լավ ծառայելու և ավելի բարձր արդյունքների հասնելու հավելյալ ազդակներն են հանդիսանում։ Այն, որ հրետանային բրիգադը առաջամարտիկների շարքում է լինելու նաև այսուհետ, կասկածից վեր է, քանի որ այստեղ միշտ պատրաստվում են ոչ թե նախորդ, այլ ապագայի պատերազմներին, իսկ սա ռազմական գործում հաջողություն և հաղթանակ երաշխավորող կարևորագույն գործոններից է։